թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Այս մի տարուց ավելա համարյա միշտ նույն թեման եմ ես քարոզում այս կամ այն ձևով, բայց ինչ արած, եկեղեցու այսօրվա խնդիրը ոնց որ թե այս է, որ մենք չենք կարողանում հասկանանք, որն է Աստծո թագավորությունը։ Ահա մի քանի հատված կկարդանք Ավետարանից և ուրեմն միասին կխորհրդացենք։ Առաջի հատվածը, որ ուզում եմ կարդալ, Ուկասի Ավետարանի 12-րդ գլխի 14-րդ տունն է, Ուկաս 12:14. Տասերեքից կարդանք։ Ժողովրդի մեջից մեկն ասաց. «Վարդապետ, իմ եղբորն ասա, որ ժառանգությունը ինձ հետ բաժանի»։ Եվ նա ասաց նրան. «Մարդ, ով է ինձ ձեր վրա դատավոր կամ բաժանող կարգել»։ Եվ ասաց նրանց. «Տեսեք և զգուշացեք ագահությունից, որովհետև մարդու կյանքը իր ունեցվածքի շատության մեջ չէ»։ Ինչն էր խնդիրը այս մարդու, որ եկել էր Քրիստոսի մոտ և ուզում էր բաժանել իր ժառանգությունը իր եղբոր հետ։ Հարց այն էր, որ ոնց որ այսօր է մեր հիմնական խնդիրը, որ մենք չենք հասկանում, որ Քրիստոսի թագավորությունը այս երկրի վրա չի։ Ինքը Պիլատոսին ասեց, այս թագավորությունը այս երկրի վրա չի, երկնային թագավորությունը։ Եվ մենք մոռանալով կամ անընդհատ մոռանալով սրա մասին, Քրիստոսին աղոթք ենք անում այս երկրի վրա մեր թեմաների համար։ Ճիշտ ենք անում, Ավետարանում գրած ամեն ինչի համար աղոթք արեք, բայց ես ասում եմ, որ մենք չմոռանանք, որ երկնքի թագավորությունը, Քրիստոսի թագավորությունը երկնային թագավորությունն է։ Դրա համար էլ ասում եմ, մարդ, ով ինձ վրա ձեզ բաժանարար կամ դատավոր կարգեց, ամբողջ աշխարհի, ամբողջ տիեզերքի դատավորը, ասում եմ, ես դատավոր չեմ, որովհետև ինքը քարոզում էր մեկ բան, որ այդ մարդկանց սրտերը փոխվի, այդ մարդիկ թագավորության մասին մտածեն, երկնքի թագավորության, այս ժամանակավորից մի քիչ կտրվեն և իրենց գանձերը, իրենց ունեցվածքը, իրենց կյանքի նպատակը տեղափոխեն այդ աստվածային թագավորության մեջ։ Սա է խնդիրը, այսինքն մեր սրտի դիրքն է այս խնդիրը։ Եվ շարունակելով թեման, կարդանք Հովհանեսի Ավետարանի ուրեմն 4-րդ գլխի 19-24 տները։ Կինը նրան ասաց. «Տեր, տեսնում եմ, որ դու մարգարե ես, մեր հայրերը այս լեռան վրա երկրպագություն արեցին, իսկ դուք ասում եք, թե Երուսաղեմն է այնտեղը, որ պետք է երկրպագություն անել»։ Հիսուսը նրան ասաց. «Կին, հավատա ինձ, որ ժամանակը գալիս է, երբ դուք ոչ այս լեռան վրա և ոչ էլ Երուսաղեմում պիտի պաշտեք հորը»։ Դուք չգիտեք, թե ինչ եք պաշտում, մենք գիտենք, թե ինչ ենք պաշտում, որովհետև փրկությունը հրեաներից է, բայց ժամանակը գալիս է և հիմա է, երբ ճշմարիտ երկրպագողները հոգով և ճշմարտությամբ պիտի պաշտեն հորը, որովհետև Հայրը այդպիսիններին է փնտրում իրեն պաշտելու։ Աստված հոգի է և նրան պաշտողները պետք է հոգով և ճշմարտությունով պաշտեն»։ Ամեն։ Այսօրվա քարոզի վերնագիրը դրել ենք հոգիով կամ հոգով և ճշմարտությունով։ Ինչն էր խնդիրը, ընդհանրապես է սամարացի կնոջ հետ այս խոսակցությունը շատ մեծ աստվածաբանական այսպես հայտնություններ կա, ես կոնկրետ այս հատվածի համար եմ ուզում խոսել։ Այս մարդիկ պաշտում էին մեկին, որին չէին ճանաչում, հետաքրքիր է, չէ, այսինքն ճշմարտությունը չգիտեին։ Հրեաներն էլ գիտեին ճշմարտությունը, գիտեին ում են պաշտում, բայց հոգով չէին պաշտում, մարմնավոր էր իրանց պաշտամունքը։ Ահա Քրիստոսը երկուսն էլ մերժում է, ասում է, պետք է ճշմարիտ երկրպագողները հոգիով և ճշմարտությունով ուրեմն պաշտեն հորը։ Իսկ ինչու էր այս բանը առաջացել, այս բաժանումը սամարացիների և հրեաների այս պաշտամունքի մեջ, որպեսզի ավելի հիշողությունները մեր թարմացնենք, գնանք թագավորների 3-րդ գիրք 12-րդ գլխից մի քանի հատված կարդանք, երբ որ
Սողոմոնի որդու ժամանակ այս թագավորությունը կիսվեց, բայց պաշտամունքը մեկ էր մնացել եւ ինչ որ մի պահ եկա, որ Հերոբովամը, որ Իսրայելի թագավորն էր դարձել, Հերոբովամը, իսկ Հերոբովամը Եփրեմի լեռան վրա կառուցեց Սուքեմն ու այնտեղ բնակվեց։ Այնտեղից գնաց ու Փանուելը կառուցեց։ Հերոբովամը իր սրտում ասաց. Հիմա թագավորությունը վերադառնալու է Դավթի տանը։ Ուշադիր լսեք։ Ինչա մտածում այս Հերոբովամը։ Իր սրտում ասաց. Հիմա թագավորությունը վերադառնալու է Դավթի տանը։ Եթե այս ժողովուրդը գնա Երուսաղեմ, Տիրոջ տան մեծ զոհմատուցելու, այն ժամանակ ժողովրդի սիրտը նորից կշրջվի իրենց Տիրոջ Ռոբովամ թագավորի կողմը եւ ինձ կսպանեն ու Հուդայի Ռոբովամ թագավորի կողմը կանցնեն։ Ոստի թագավորը խորհուրդ տարեց ու երկու ոսկե հոր չինեց եւ նրանց ասաց. Այսուհետեւ հարկ չկա, որ Երուսաղեմ գնաք, ով Իսրայել, ահա քո աստվածները, որոնք քեզ դուրս վերեցին Եգիպտոսից։ Եվ մեկը դրեց Բեթելում, իսկ մյուսն էլ Դանում։ Եվ այս բանը մեղքի պատճառ դարձավ, քանի որ ժողովուրդը գնում էր մինչև Դան սրանցից մեկին երկրպագելու։ Բարձր տեղերում մեհյաններ կառուցեց և ժողովրդի ամենաստոր մարդկանցից քրմեր նշանակեց, որոնք Ղևիի որդիները չէին։ Եվ Հերոբովամ 8-րդ ամսվա 15-րդ օրը որպես տոն սահմանեց, ինչպես Հուդայում կատարվող տոնն է, ու զոհասեղանի վրա զոհեր մատուցեց, նույնն արեց Բեթելում, իր շինած հորթերին զոհեր մատուցեց և բարձր տեղերի համար նշանակված քրմերին Բեթելում տեղավորեց։ Ու իր սրտից որոշած ամսում, այսինքն 8-րդ ամսի 15-րդ օրը, Բեթելում իր շինած զոհասեղանի վրա զոհեր մատուցեց և Իսրայելի որդիներին տոն սահմանեց, զոհասեղանի վրա զոհեր մատուցելով խունկ ծխեց։ Ահա որտեղից էր առաջացել Սամարիայի պաշտամունքը և այս վիճաբանությունը։ Շատ խորը հին արմատներում էր, որը շարունակվեց նույնիսկ Բաբելոնյան գերությունից հետո, որտեղ այդ ժողովուրդը, որ ապրում էր այդ շրջանում, դեռևս ուրեմն բաժանված էր ճշմարիտ պաշտամունքից, ճշմարիտ տաճարից, և իրանք իրանց հորինած կամ ես Հերոբովամի հորինած զոհերն էին մատուցում։ Պատմությունից գիտենք, որ այդտեղ տաճարել էին կառուցել իրենք այդ լեռան վրա, և այս տաճարում էին իրանց պաշտամունքը անում։ Ճիշտ, ուղիղ փոխարինել էր ճշմարտությունը կեղծիքով, զոհերը այնտեղ էլ էր կատարվում, այստեղ էլ, բայց ընդեղ ճշմարիտ զոհերն էին, Աստծո ուզածը, ստեղ կեղծ զոհերը, ընդեղ էլ էր խունկ ծխվում, ստեղ էլ էր խունկ ծխվում, ընդեղ էլ էր այդ բոլոր բաները կատարվում, իրա ընդեղ որոշել էր Աստված, ստեղ ասում է իր սրտից որոշած ամսում, այսինքն ինձ իրա ուղակի իրա մտքից որոշած բաներ էր անում, ասում է նույնը արեց, ինչ որ կատարվում էր Երուսաղեմում։ Ինչու համար, ինչու համար, այս սրա համար, Հերոբովամը իր սրտում ասեց, հիմա թագավորությունը վերադառնալու է Դավթի տուն։ Կարծես թագավորությունը իրանն էր, այդ թագավորության մասին, որ խոսում էր, թագավոր ինքը փողոցային մի հատ մարդ էր, որ Աստված իրան թագավոր էր սարքել, ինքը թագավորի սերունդից չէր, և այդ թագավորությունը, որ Աստծո թագավորությունն է, մարդը ուզեցավ իրանը դարձնի, դրա համար չթողեց, որպեսի գնան ճշմարիտ Աստծուն պաշտեն, որպեսի թագավորությունը իրանը լինի, և ինքը հորինեց պաշտամունքի ձևեր, տեղեր և մնացած ամեն ինչը, քահանաներ, քրմեր, այսինքն և այլն։ Նույն բանը այսօր մեր հետ է կատարվում, սիրելի քույրեր, եղբայրներ, այսքան եկեղեցիներ որտեղից են առաջացել։ Մարդ հա իրա չի ուզում Աստծո թագավորությունը լինի, ուզում է ինքը թագավոր լինի, իրա եկեղեցում, իրա խմբում, մեծ կլինի, փոքր կլինի, դա ընդհանրապես կարևոր չի, 3 հոգեանոց թե 3 միլիոն անոց խումբը, դա էական չի, էականը, որ Աստծո թագավորությունը չի, մարդը որպես ղեկավար, որպես հովիվ, ուզում է ինքը թագավորի, դրա համար ասում է ստենդը չգնաք, այսպես է ճիշտ է, սա է եւ այլը։ Մի ամերիկացի ընկեր ունեմ, շատ մտերիմ, սա այս տարիներ առաջ ինչ-որ մարդկանց մասին էր խոսում, որոնց հետ ինքը աշխատում է եւ այլն, ասացի, ասում էր մեծ ծրագրեր ենք անում, ծառայություններ ենք անում, ես էլ մի քիչ անգլիացի չեմ, էլի շատ հայ եմ, շատ բիրտ եմ խոսում մեկ-մեկ, կոպիտ եմ խոսում, վայրի եմ խոսում, ասացի, հետ քո ինչ ծրագրեր եք անելու, որ ասի, հետ մարդիկ եկել են մեր ճամբարը, վարձել են, փողը չեն տվել, քցել են, գնացել են, քցել, չգիտեմ, ոնց ասեմ հայերեն, հա, գողացել են, փողը, ասի, դրանք գող են, հանցագործ են, դրանց հետ ինչ ծրագրեր ես անելու,
Շատ վիրավորվեց, շատ վիրավորվեց, մի քանի ամիս հետս չէր շփվում, յանի ինքը տենց Աստծո համար ծրագրեր ան դուելից։ Անցավ տարիներ, այս քանի օր առաջ եկել էր մեր տուն, մոռացել էր այդ մեր խոսակցությունը, ասում ա, չիլնում ոչ մի եկեղեցու հետ աշխատել, ասում ինչի, ասում ա, շատ կառուպցիոն վիճակ ա, բոլորը ասում ա, կառուպցիայի մեջ են, ասում կառուպցիան ո՞րն ա, ասում ա, փող են աշխատում, փողեր են շինում, դրսերից փողեր են ստանում, տարբեր ավետարաններ են քարոզում, բան, ման, ասում ա, ես իրանց ասում եմ, առանց առաքելական եկեղեցու հնարավոր չի, պետք է առաքելական եկեղեցու ձեր մեջ ինչ-որ ձևի գտնեք, համագործակցեք, բան, չեն ուզում, ասի, չեն ուզի, բա, դու ես ասում կառուպցիա ա, կառուպցիոն հովիվը ո՞նց կարա գնա ուրիշ, իրա թակավ, իրա հազիվ մարդը հավաքի փող ա ստանում ստիծտից։ Վերջը, ասեցի, բա ի՞նչ եք անում, ասեց, սենց մեզ ծրագիր ունենք, ծրագրեր ունենք, Վանաձոր ենք գնում, ես ենք անում, ենք անում, բան, էլի տենց կոպի ձևով ասեցի, այ, ցավը տանեմ, ես վերջերս էլ եղբայրների հետ հանդիպել էի, բանի, Արցախի եղբայրների հետ հանդիպեցի, սրանք էլ ասին, Վարդան եղբայրը սա մեծ ավետարանություն ենք անելու, բան, ասի, եղբայրներ, երկու բան ա գրած ավետարանում, որպեսզի ավետարանչությունը հաջող լինի, իրար պետք ա սիրենք և միասնական լինենք, հե մենք պրոֆեսիոնալ իրար ատում ենք և պրոֆեսիոնալ բաժանվում ենք, ո՞նց կարանք ավետարան քարոզենք, չեքյատներ եք քարոզում, ձեր քարոզած ավետարանը ես Հերոբովամի ավետարանն էլ, իրա սրտից հորինած, իրա մտքից հորինած ավետարանը, իրանց նման մարդկանց էլ հավաքելու են իրանց կողքը, ես արցախցիններին ինչ եմ ասում, ընդհանրապես սիստեմն եմ ասում, ո՞նց է աշխատում։ Ասեցի, լավ, ծրագրեր արեցիք, այդ կան մարդու դարձի բերիք, ուր ես խրգելու, անունը չեմ տալի, եղբայր, այդ իմ ընկերոջը ամերիկացու, եթե եկեղեցի չկա, ըստ քո ասածուց, ասում ա, նոր եկեղեցի կհիմնենք, ասում, ի՞նչ եկեղեցի պետք հիմնենք, հիմքը ո՞րն ա անելու այդ եկեղեցու, ասում ա, աստվածաշնչը, ասում, աստվածաշնչով հիմք եկեղեցի գոյություն չունի, ասում, ո՞նց չունի, ասի տենց, Եհովայի վկաներն էլ հիմքն էլ աստվածաշունչ, էլ իշկան աղանդ կա, հիմքը աստվածաշունչն է, ձեր հիմքը, ասի, վերջը, մի խոսքով համոզեցի, կարծես թե, որ աստվածաշունչի հիմքի վրա չես կարա հորինես եկեղեցի, հիմքը, ասմա դե երևի Նիկյո հանգանակը, բան դե երևի Նիկյո հանգանակը մեր եկեղեցին, այլի, Նիկյո հանգանակի հիմքը եկեղեցի, ուղափառ եկեղեցին ա, առաքելական, թե չէ մնացած բոլոր եկեղեցիները, այս աստվածաշունչը օգտագործում են, այս Աստծո խոսքը օգտագործում են, որպեսզի իրանց մտքերը, իրանց մտքերի վրա հիմնեն եկեղեցի, ասեն, ես ա ձեր Աստվածը, ես ա ձեր պաշտամունքը, այսինքն տեսնում ենք, որ հոգով չի, Աստծո հոգով չի, մարդկային ա, մարդկային թագավորություն, մարդկային մտքեր, այստեղ որ ուշադիր կարդակ տանը, հանգարց հիշեք և կարդակ ես բանի, թագավորների երրորդ գիրք 12-րդ գլխից այս հատվածը, որ կարդացի ձեզ, կտեսնեք, այստեղ բոլոր նպատակները կա, բացի հոգևոր նպատակից, կա մարմնավոր նպատակներ, քաղաքական նպատակներ, եսի, անձի նպատակներ և այլն, բայց հոգևոր նպատակ չկա, չկա ընդհանրապես, այս բոլոր գործերը, որ Հերոբովամը անում էր և հաջողեց այս իր գործերի մեջ, հաջողեց, բայց Աստծո թագավորությունը չտարածվեց, տարածվեց իրա ուզած թագավորությունը և բաժանումներ եղավ, և այդ բաժանումներից Իսրայելը շատ էր ցավում, տարապում, և տեսնում ենք նույն բանը կատարվում այսօր, մարդիկ չեն ուզում խոնարվեն Աստծո առաջ, մարդիկ ուզում են իրանց թագավորությունը տարածեն, իրանք, իրանց և ամեն նպատակներ հետապնդում են բացի հոգևոր նպատակից, մարմնական, ֆինանսական, քաղաքական, եսի, եսիմ, ամեն ինչ, ամեն ինչ, և հաջողում են այս բաների մեջ, սակայն Աստծո թագավորությունը չի տարածում, շատ շատ հաջող բիզնեսմեններ են, հաջող քաղաքական գործիչներ են, ենք կամ էլ ինչ եմ ասում են, բայց հոգևորներ չենք, ինչտեղ Տերը ասում ա, այսպիսիններին ասում ա, ով ձեզ իմ վրա, ով ինձ ձեր վրա դատավոր կարգեց, Տերը մեր հետ գործ չունի, մեզ չի ճանաչում, եթե մենք այսպիսի նպատակներ ունենք, ոչ թե հոգևոր նպատակներ։ Հովանեսի ավետարանի 6-րդ գլխից կկարդանք, 25-29-ը, և երբ նրան ծովի մյուս կողմում գտան, ասացին նրան, ռաբի, երբ եկար այստեղ, Հիսուսը պատասխանեց նրանց և ասեց, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, դուք ինձ որոնում եք ոչ թե դրա համար, որ հրաշքներ տեսակ,
այլ որ հացից կերաք ու եւ կշտացաք։ Աշխատեցեք ոչ թե կորստական կերակրի համար, ապա այն կերակրի, որ կմնա հավիտենական կյանքի համար, որը մարդու որդին պիտի տա ձեզ, որովհետեւ Հայր Աստվածը նրա վրա իր կնիքը դրեց։ Այն ժամանակ նրան ասացին. Ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք։ Հիսուսն էլ պատասխանեց եւ նրանց ասաց. Սա է Աստծո գործը, որ հավատաք նրան ու նա ուղարկեց։ Տեսեք, հրեաները փնտրում էին Հիսուսին։ Շատ հետաքր, շատ այսպես երանդուն էին փնտրում Հիսուսին եւ գտան։ Չէ՞, բայց ինչի համար։ Որտեղ ասում հացերը կերակ կշտած։ Շատերս փնտրում ենք Հիսուսին, շատ երանդուն աղոթք ենք անում, բայց ինչի համար։ Սա է կարևոր։ Ասում այն, ո՞րն է Աստծո գործը։ Աստծո գործը նա է, որ հավատակ նրան ու նա ուղարկեց։ Եվ 40-րդ տունն էլ կարդամ։ Եվ սա է նրա կամքը, որին ուղարկեց, որ ամեն ոք, որ տեսնի որդուն ու հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, և ես պիտի հարուցանեմ նրան վերջին օրը։ Այսինքն Հիսուսը այս մարդկանց, այս հավատացյալ հրեաների, մեզանից շատ ավելի պինդ հավատացյալ հրեաների միտքը ուշքը տեղափոխում է հավիտենական կյանքի վրա, այս ժամանակավորից տեղափոխում է հավիտենական կյանքի վրա։ Շատ կարևոր է, որ մենք էլ մեր միտքը, մեր հոգևոր, ուրեմն կյանքը տեղափոխենք հավիտենականի մեջ այս ժամանակավորից։ Տարիներ առաջ Եվրոպացի հավատացյալներ էին խոսում և վկայություն էին տալիս, ասում էին, որ Եվրոպան բանը, այսպես պոստքրիստոնեական, այսինքն քրիստոնեությունից հետո այսպես մի կյանք ապրում, մինչև այդ մոդեռնիստական էր, հետո պոստմոդեռնիստական էր, հետո պոստքրիստոնեական էր եւ այլն, ոչ անուններ են դնում իրենց խայտառակ վիճակներին, սիրուն անուններ են դրում, խայտառակ վիճակները ծածկվում, այո։ Հիմա եւ ասում էին, ինչու, խո զրուցում էին, մտերիմ մարդիկ էին, ասաց, ասում էին, գիտեք ինչ, այն ժամանակ, որ սովետական միությունը կար, ամբողջ եվրոպացիկն ու այսպես արևմուտքը շատ էր վախենում, որ կարող է բան լինի, յաձեռնի ոնց է, միջուկային պատերազմ լինի, ահա, եւ ասում է, եկեղեցիները լիքներ, անդադար աղոթում էին, որ հանկարծ պատերազմ չլինի, հանկարծ սովետը իրանց վրա բոմբ չկցի եւ այլն, եւ եկեղեցիները լիքներ, սովետը քանդվեց, թե չէ, դատարկվեց, վախը անցավ, այսինքն, եւ բանը, այսինքն, այո, վախը տարել է եկեղեցի, բայց դա Աստծո վախը չէ։ Իրանք վախենում էին հանկարծ այս երկրի վրա իրանց վատ չլինի, բոմբ չգցեն իրանց գլխին սովետը բան։ Որ սովետը քանդվեց, եկեղեցիներն էլ դատարկվեց, իրանց ամբողջ այս կնայությունը, իրանց ամբողջ այս վախը, այս ժամանակավոր, այս մարմնավոր հարցերի շուրջ էր, էլի, հարցերի շուրջ էր։ Տեսնում ենք, որ հոգի չկա, այդ եկեղեցիները լիքն էին, բայց հոգի չկար, ոնց երևաց, հենց սովետը քանդվեց, երևաց։ Իրանց դա Աստծո հոգին չէր, իրանց վախն էր, իրանց մարմնի, իրանց տների, իրանց ունեցվածքի կորուստի վախն էր, պատերազմի վախն էր, որ իրանց պահում էր եկեղեցիներում։ Շատ ցավալի է, որ մենք այսպիսի մարդիկ ենք, որ անպայման դրսից պիտի բոմբ գցեն գլխներից, որ վազենք Աստծո մոտ։ Լավ կլինի, որ խաղաղության պայմաններում էլ, թե խաղաղության, թե պատերազմի, թե նեղության, թե հաջողության ժամանակ մենք հոգով մեր նպատակները հոգևոր լինեն, ոչ թե մարմնավոր, ոչ թե մարմնավոր։ Մեր սանից շատ երևի մի քանի ամիս առաջ քույրերից մեկի հետ էի խոսում, լավ չեմ հիշում, Թաքոյի քույրն էր երևի, կարող է սխալվում եմ, ով է այդ քույրը գիշի, այսպես զրուցում էինք, որ ասում էր արդեն եղբայր, այսպես գալիս էինք այստեղ դեպի Քարոզի, իրար հետ հանդիպեցինք, ասում է այդ աղանդավորներին բանը, ասում այդ դիտումները YouTube-ում շատ-շատ է, էլի, ասում մեր եղբայրակցության դիտումները քիչ են, բան։ Ինչի՞ ատենց, ինչի՞ ատենց, դե ասի, քուրջը, չգիտեմ ինչ ասեցի, բայց հիմա ձեզ ասում եմ, ինչ որ մտածում եմ այդ թեմայով։ Իհարկե շատ կլինի, հիմա մեկն էլ, որ ավելի վատ բան ասեմ ձեզ, անհավատների դիտումները շատ ավելի շատ դա։ Այդ Մայքլ Ջեքսոնը, Մեքսոնը, ես իմ ով հիմա չգիտեմ հիմիկվա անունները ինչ, այդ իմ երիտասարդության անունն եմ հիշում։ Հիմա ովքեր են, դրանք որ վեր են կենում, մի քիչ տկլորվում են, տրճիկ են տալի բան, կամ մի հատ հիմար բան են անում, սա նայում է, սա աշխարհը նայում է, այդ դիտումները շատ է, դիտումներով չէ հավատի բանը, հա, իրանք իրանց ուզածներն են լսում, այսպես
իրանց ուզած բաներն են լսում եւ դիտումները դրա համար էլ շատ են։ Մենք դիտումներին չպետք է նայենք, նայենք այդ քարոզիչը, արդյոք ինքը իր սրտից հորինած կրոնա քարոզում, թե ավետարանն է քարոզում, թե Աստծո ավետարանն է քարոզում։ Եվ այսօրվա եկեղեցու հիվանդությունը հենց սա է, ժամանակին որ մարդիկ գնում էին սպիրիտուալ բաների հետևից, այսպես միստիկ բաները էին փնտրում, ես ինչեր էին փնտրում, այսօր այս միստիցիզմը մարմնավոր եկեղեցիների հիվանդությունն է, մարմնավոր հավատացյալների հրաշքներ են փնտրում, ես ինչեր, բան, անընդհատ, եւ ստանալու են իրանց հրաշքները, Հիսուսն ասեց, ձեզ հրաշք ցույց չեմ տալու, բայց երբ որ ները գա, հրաշքներ ցույց տալու, հիմիկվայից նախապատրաստվում են, սենց սա հիվանդությունն է, այս տեսիլքները, ես իմ հայտնությունները, բանը, այսօրվա մարմնավոր հավատացյալների, մարմնավոր եկեղեցիների հիվանդությունն է, սիրելիներ, իրանք տեսիլք են փնտրում, հայտնություն են փնտրում եւ ստանում են ոչ Աստծուց, որտեվ սրանք Աստված է տալիս, ոչ թե մենք փնտրում ենք։ Ես տեսել եմ հատուկ բաներ, ձևեր են սովորացնում, ոնց աշխատեն, ոնց ջանքանեն, որ տեսիլք տենան, ոչ ջանքանեն, որ լեզու խոսան, բան, դա Սուրբ Հոգին է տալիս, եթե տեսիլք է տալիս, Աստված է տալիս, ես ճիշտ կարելի ջանքանեմ, եթե Աստված չտա, չի տա, բայց Սատանան կտա, յոգերն էլ են տեսիլք տենում, ջանք են անում, մարզումներ են անում, շնչառական բաներ են անում, ես իմ գլխի վրա են կայնում, ականջի վրա են կայնում, տեսիլք են տենում, հայտնություն են ստանում, իհարկե, այդ հոգի կանչողներն էլ են հայտնություն ստանում, ստանում են, սա է Իվան, սա մարմնավոր վիճակ է, մարդը պետք է Աստծո թագավորությունը փնտրի, տեսիլք է փնտրում, հայտնություն է փնտրում, ի՞նչ հայտնություն, հայտնությունը տրված է, եւ Աստված է տալիս հայտնությունները, պիղծ կյանք ապրելով, այտենց կառուկցիայի մեջ, բորնկության մեջ ապրելով, տեսիլքներ ու հայտնություններ են ստանում եւ վեր են կենում քարոզում են, բայց կարդացեք Եգիպտոսի անապատականների կյանքը, ամենամեծ խարիզմատ մարդիկ են եղել, ի՞նչ տեսիլքներ, հայտնություններ են ստացել, տեսեք ո՞նց են ապրել, ո՞նց են հետևել իրանց սրբությանը, տեսիլքները չեն մեզ տանելու երկնքի արքայություն, ոչ էլ շատ գիտություն ունենալը, շատ քարոզ լսելը, սրբության ճանապարհն է երկնքի արքայություն տալ, ուրիշ ճանապարհ չկա, առանց սրբության ոչ մեկ չի տեսնի Աստծուն, այսպես է գրած, ինչքան ուզում ես տեսիլք տեր, Աստծուն չես տեսնում, առանց սրբության, սա մարմնավոր վիճակ է, հասկանում եք, չէ՞ որ ես տեսիլքների եւ հայտնությունների դեմ չեմ, գիտեք, ես ուղղակի ասում եմ, որ մենք մեր մարմնի ես երկը, մեր արյան երկն ասա բերում, ոչ թե Աստծո հոգի, մենք շատ զգուշ լինենք, եւ հայրերը խորհուրդ են տալի չփնտրեն, ասում են նույնիսկ եթե իսկապես Հիսուսը գա, ավել լավ է բան չանես, դրան շատ կարևորություն չտաս, ոչինչ, ասում են Հիսուսը չի նեղանա, բայց կարող է Հիսուսի փոխարեն, ասում են բանի փոխարեն, հովվի փոխարեն գայլին սկսես երկրպագել, այս էլ կա, այսօր բոլորը այդ գայլերի հետևից են գնում, իհարկե հովվի հագուստներով գայլերի հետևից, սա է որ հոգիով չի, եւ այսպես մարմնավոր մեր վիճակները այսպեսի տարօրինակ եւ սխալ տեղեր են տանում, սիրելի քույրեր եւ եղբայրներ, հիմա սա առաջի հատվածն էր մարմնի եւ հոգու մասին, հիմա տեսնենք ճշմարտությունը եւ սուտը, երկրորդ հատվածը, ուրեմն Հիսուս ասում է հոգիով եւ ճշմարտությունով, չէ՞, հիմա տեսնենք ճշմարտությունը որն է, դրա համար կարդանք էլի երկու հատված, մեկը Մաթեոսի ավետարան 23-28, այդպես էլ դուք դրսից արդար եք երևում մարդկանց, միշտ ներսից կեղծավորությամբ եւ անօրինությամբ լի եք, ում ասում փարիսեցիներին եւ դպիրներին, հոգևոր առաջնորդներին, այսինքն ովքեր որ ճշմարտությունն էին քարոզում, բանը կամ հավակնում էին ճշմարտությունը քարոզել, սակայն երբ որ ճշմարտությունը մարմնացյալ եկավ, բռնեցին, խաչեցին այդ ճշմարտությանը, սրանք իբր թե ճշմարտությունն էին խոսում, բայց իրանք ամբողջությամբ կեղծ էին, կեղծավոր էին, ասում դուք դրսից արդար եք երևում մարդկանց, դրսից արդար էին, դրսից ճշմարիտ էին, բայց Հիսուսը ի տարբերություն մեզ ներսն է նայում, մեր էությունը գիտի, ես տեղ գամ ձեզ դրսից արդար երևամ,
կասեք հա բան, բայց Հիսուս հո գիտի ես ով եմ, չէ՞։ Այո։ Մինչ ներսից կեղծավորությամբ եւ անօրենությամբ լի եք, տեսեք սուտը։ Հիմա այսպեսի սուտ մարդիկ ոնց պետք է ճշմարտությունը քարոզեն։ Իրանց վարքն է ցույց տալու, որ իրանք սուտ են։ Բայց սա շատ հարմար մի բան է, սիրելիներ, այսպես պահելը։ Եվ մենք մեզ եւ սկսում ենք մեզ շրջապատին եւ մեզ խապել, եւ ի վերջո մեզ թվում է, թե Աստուն էլ խապեցինք, այսպեսի վարքով, ներսում կեղտոտ լինելով, դրսում արդար երևալով, սա շատ այսպեսի հարմար բան է, որ մեկ բառով կարելի ասել կրոնական կեցվածք, ոչ հավատացյալի, այլ կրոնական։ Այսինքն բոլոր այդ արտաքին արտաքնապաշտությունը պահում ենք, բայց ճշմարտությունը ոչ ճշմարտությամբ, այլ կեղծ։ Եվ Տիմոթեոսին ուղված թղթում, երկրորդ թղթում, Պողոս Առաքյալը ասում է, որ այսպիսին են լինելու վերջո օրերի հավատացյալները։ Այսինքն մենք էլի, վերջո օրերի հավատացյալները մենք ենք։ Աստված պաշտություն կերպարանքն ունենալով, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այդպիսիններից ետ քաշվիր։ Տեսեք ինչ ասում Հիսուսը Փարիսեցիներին։ Որներ 28-ը, հա, Մատթեոս 23:28։ Այդպես էլ դուք դրսից արդար եք երևում մարդկանց, միշտ ներսից կեղծավորությամբ եւ անօրենությամբ լի եք։ Սա Հիսուսն է ասում Փարիսեցիներին, այնօրվա հավատացյալներին, վերջօրվա հավատացյալների համար էլ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին ասում է, որ Աստված պաշտության կերպարանքն ունենալով, այսինքն դրսից արդար երևալով, նույն բառերն է, էլի, մի քիչ ուրիշ բառեր է, բայց միտքը նույնն է, աբսոլյուտն է, նույն միտքն է ասում, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այսպիսիների ձեռք քաշվիր, ասում է Պողոս Առաքյալը իր աշակերտ հոգևոր զավակ Տիմոթեոսին։ Այսինքն տեսանք մարմնավոր ուրեմն հավատացյալներին, հիմա տեսնում ենք հոգևոր կարծված, բայց կեղծ հավատացյալներին, որոնք իրանք իրանց խապելով, Աստուն էլ խապելով, մտածում են, թե ճշմարտության հետևից են գնում, բայց բանից պարզվում է, որ կեղծ են։ Սա հրեական մտածելակերպ է, սա հրեական մտածելակերպ է, հրեական օրենքի էլի մտածելակերպ, արտաքնապաշտություն, կրոնի բոլոր բաները պահեմ, Աստված էլ պարտ կլնի, իրա պարտքը կհատուցի ինձ։ Սա հրեական մտածելակերպ է, օրինական, այս օրենքի մտածելակերպն է։ Այսինքն ոչ թե օրենքը պահում է, որտեվ սիրում է Աստծո օրենքը, այլ պահում է, որ այդ Աստծոց ինչ-որ բան ստանա, ինչպես հիշում եք Փարիսեցու աղոթքը բանում, տաճարում։ Սա նույն ինքը տենց թվարկում է իր բոլոր լավ գործերը, բարի գործերը, և Աստծուց էլ ակնկալում է համապատասխան վերաբերմունք։ Սա նաև հեթանոսական մտածելակերպ է, ձեզ ասեմ, իմանաք, հեթանոսներն էլ են այսպես խնդրում, շատ են խոսում Աստծո հետ, շատ են, նպատակը սա է, որ շատ բան ստանան, և երբ որ չեն ստանում, հեթանոսները իրանց կուրքերին ծեծում էին, ծեծել են իրանց կուրքերին, որ կուրքին աղոտք են արել, չեն ստացել, խփել են, բան շպրտել են, ասեն ուրիշ կուրք կբերենք։ Շատ անգամ մենք էլ ենք սենց անում, նեղանում ենք Աստծուց, երբ որ ինչ-որ բաներ ենք խնդրում, չենք ստանում, այո, հետո նեղանում ենք Աստծուց, ասում ենք Աստծուն չենք հավատում, ինչի՞, որտեղ էս բանը խնդրեցի, չստացա։ Այսինքն ասած մտածելակերպը հեթանոսական է, օրինական էս, վատ օրենք, այս օրենքից, որ Հիսուսը զգուշացնում էր, այսպեսի հրեական մտածելակերպը, որ մենք պետք է շատ զգուշ լինենք, որտեղ սա ճշմարտությանը չի տանում։ Այսպիսինները մերժում են Քրիստոսին և նրա թագավորությանը, այսպիսի հավատացյալներով, այսպիսի հավատացյալներս, այսօրվա հավատացյալներս մենք բան ենք, այս երկրի վրա ենք փնտրում, այս երկրի համար ենք, մարմնավոր ենք և կեղծ, դրա համար էլ մենք չենք կարողանում ապրել ավետարանը և չենք կարողանում քարոզել ավետարանը։ Մենք ասում ենք հրճակենք Աստծո գործերը, հրճակենք ավետարանը, ի՞նչ դու ավետարանը գիտենք, որ հրճակում ենք, գիտել ասելով գլխի մասին չի խոսքը։ Բացեք Մատթեոսի ավետարանի 5-րդ, 6-րդ, 7-րդ գլուխները, կարդացեք թագավորության քարոզը, կարդացեք, տեսեք այդ կետերից որը մենք չենք խախտում, եթե կգտնեք գրի առեք տետրի մեջ, որ կետերը մենք չենք խախտում։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե ուշադիր կարդանք, համարյա բոլոր կետերը մենք խախտում ենք։ Գնա հրճակի, ինչ պետք է հրճակես, սեր ես հրճակելու, որ ատում ես եղբորդ, ինչ պետք է հրճակես, այս ամեր այսօրվա հիվանդությունը, մենք կեղծ
կեղծ բաների հետևից են գնում, ճշմարտությունը չեն կարող ինքներս մեզ խոստովանենք, որ մենք մեղավորներ ենք, չեն կարողանում խոնարհվենք, հպարտ ամբարտավան մարդիկ ենք, Աստված էլ հակառակ ամբարտավանների, մեզ Աստված հակառակ լինելով ինչ ոնց պետք է Աստծո թակավորությունը տարածենք, կտարածենք, բայց մեր թակավորությունը, կտարածենք, բայց կեղծ թակավորությունը, մարմնավոր մտածելակերպ կքարոզենք եւ քարոզում ենք եւ ապրում ենք այսպես, այո, մեղա Աստծո, շատ մեղա Աստծո, եւ ահա նոր տարի է գալիս, Քրիստոսի Սուրբ Ծնունդն է գալիս, դեռ ժամանակ ունենք փոխելու մեր միտքը, հոգիով եւ ճշմարտությունով պաշտենք Աստծուն, այսպիսի երկրպագողները Աստված ուզում, միայն այդպիսի, եւ վերջացնենք, քանի որ ժամանակ կա դեռ, Ֆիլիպեցիներին ուղված թղթի երրորդ գլուխը ամբողջությամբ կկարդանք. Վերջապես, իմ եղբայրներ, ուրախ եղեք Տիրոջով, նույն բաները ձեզ գրելը ինձ համար ձանձրալի չէ, իսկ ձեզ համար ապահովություն է, զգուշացեք շներից, զգուշացեք չար մշակներից, զգուշացեք թլպատության կողմնակիցներից, սրանք քրիստոնյաների մասին է խոսում, այս թլպատության, այսինքն հրեական օրենքը պահող քրիստոնյաների մասին է խոսում, շնացողների, պորնկությունների, այս բոլորը քրիստոնյաներից ասում, ասում զգուշացեք այսպիսիններից, որովհետև թլպատությունը մենք ենք, որ Աստծուն հոգով ենք պաշտում եւ Քրիստոս Հիսուսով ուրախանում, եւ մեր վստահությունը մարմնի վրա չէ, թեև ես էլ կարող էի մարմնով պարծենալ, եթե մի ուրիշը կարծում է, թե կարող է վստահություն ունենալ մարմնի կողմից, ապա առավել եւս ես, թլպատված 8-րդ օրը, Իսրայելի ազգից, Բենյամինի ցեղից, եբրայեցի եբրայեցիներից, օրենքին նայելով փարիսեցի, ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, եկեղեցուն էի հալածում, տեսեք օրենքը, փարիսեցիությունը ոնց է եկեղեցուն, ճշմարտությանը հալածում, եկեղեցին Աստծո թագավորությունն է, չէ՞ երկրի վրա, Պողոս առաքյալը Աստծուն պաշտելով հալածում էր եկեղեցուն, ճշմարտությանը դուրս է, դեմ էր դուրս եկել, շատ հետաքրքիր է, մենք էլ շատ հաճախ գիտեք, ասում ենք մենք հայ ենք, առաջի քրիստոնյան ենք, ես ենք, են ենք, հպարտանում ենք մարմնավոր բաներով, վայ մեզ, որ առաջի քրիստոնյան ենք, Հիսուսը որ գա մեր մեջ քրիստոնյա կգտնի, որպես առաջի քրիստոնյա, խայտառակ ենք եղել սաղ աշխարհով, մենք էլ ենք հալածում ճշմարտությունը, մեզ քրիստոնյա համարելով, առաջի քրիստոնյա, ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, եկեղեցուն էի հալածում, օրենքով եղող արդարության դեպքում ամբասիր էի, լրիվ պայել է օրենքը, ծերից ծեր, ամբասիր, մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է կատարյալ էի օրենքը պայելու իմաստով, բայց այն ինչ շահեր ինձ համար, կորուստ համարեցի Քրիստոսի համար, արդարև ես ամեն ինչ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու գերազանցության համար, որի համար ամեն բանից զրկվեցի եւ դրանք աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ եւ նրան մեջ գտնվեմ, ոչ թե իմ արդարությունն ունենալով որ օրենքից է, այլ այն, որ Քրիստոսի հավատից է, այն արդարությունը, որ Աստծուց է հավատով, որ ճանաչեմ նրան եւ նրա հարության զորությունը եւ նրա չարչարանքների հաղորդակցությունը, նրա մահվան կերպարանակից լինելով, որպեսի մեռելների հարությանը հասնեմ, հիշում եք, որ Հերոբովամն ասում էր, ինձի կսպանեն, երբ որ ես թողեմ գնան Երուսաղեմ պաշտելու, իսկ Պողոս ասում, այո, թող սպանեն, ես ուզում եմ մեռնել Քրիստոսի համար, այս է ճշմարիտ հավատացյալի դիրքը, ոչ թե արդեն հասել եմ, ոչ էլ արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, որ ձեռք բերեմ այն, ինչի համար Քրիստոս Հիսուսի կողմից ներգրավեցի, եղբայրներ, ես չեմ համարում, թե արդեն հասել եմ, բայց այս մի բանն անում եմ, որ հետևում մնացողները մոռացած առջևում եղածներին եմ ձգտում, դեպի նպատակակետին եմ վազում, Հիսուս Քրիստոսով Աստծո բարձր կոչման մրցանակի համար, եկեք մենք էլ, որ կատարյալ ենք ուզում լինել, այսպես մտածենք, եւ եթե որևէ բանում այլ ձևով մտածենք, Աստված դա էլ ձեզ կհայտնի, միայն թե ինչի որ արդեն հասել ենք, նույն կանոնի համաձայն քայլենք եւ նույն միտքը ունենանք, եղբայրներ, իմ հետևորդները եղեք եւ նկատի առեք նրանց, ովքեր մեր ձեզ տրված օրինակով են քայլում,
որովհետև շատերը, որոնց մասին հաճախ ասել եմ ձեզ, եւ հիմա էլ լացով եմ ասում, որպես Քրիստոսի խաչի թշնամիներ են քայլում։ Ինչ են Քրիստոսի խաչի թշնամիները այս մարդիկ, շատերը։ Որտեղ Քրիստոսի խաչը չարչարանք է։ Մարդիկ ուզում են այս երկիր վրա իրանց ուզածը, իրանց ուզածներ անեն, ոնց կարող է թշնամի չլինել։ Նրանց վերջը կորուստ է, նրանց աստվածը իրենց որովայնն է, ասենք մարմնավոր վիճակ, նրանց փառքը իրենց ամոթը, որոնք երկրավոր բաներ են մտածում։ Բայց մեր քաղաքացիությունը կամ մեկ ուրիշ տեղ ասում քաղաքականությունը, այսինքն մեր այս ամեն բան էլի, երկնքում է, որտեղից սպասում ենք փրկչին մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այո, մենք քաղաքացի ենք երկնքի, եւ որպես երկնքի քաղաքացի երկնային քաղաքականություն պիտի վարենք։ Քաղաքականությունը քաղաք բառից է, պոլիտիկա, պոլիս, քաղաք, այո, մենք մեր քաղաքը եթե երկնքում է, մեր քաղաքականությունն էլ երկնային կլինի։ Բայց մեր քաղաքացիությունը երկնքում է, որտեղից սպասում ենք փրկչին, Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգի մեր խոնարհ մարմինը, որպեսզի այն կերպարանակից լինի իր փառավոր մարմնին, այն զորությամբ, որ կարող է ամեն բան նազանդեցնել իրեն, ամեն։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, սովորենք ճշմարտությունով եւ հոգեով պաշտել մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին, եւ թող իր թագավորությունը տարածվի մեր մեջ եւ մեր շրջապատում, ամեն։